Ժամադադարի եթերում այսօր զրուցելու ենք սիրված արտիստ Աշոտ Ղազարյանի հետ։ Բարև եք եկել։ Բարև ձեզ։ Պարոն Ղազարյան, ես կուզեի մեր զրույցը սկսենք, ես ապրում եմ Երևանում, ձեր ներկայացումով։ Ուրեմն, այս ներկայացումը իմ ամենասիրած ներկայացումներից մեկն է։ Նախ հենց նրա համար, որ նվիրված է Երևանին։ Եվ երկրորդը, այս ներկայացման մեջ ես խաղում եմ մի 8-9-10 կերպար։ Բոլորն էլ տարբեր կերպարներ են, տարբեր պրոբլեմների մասին են խոսում, տարբեր զրույցներ են գնում, բայց բոլորի ուշքում ընդնել այս քաղաքն է, բոլորն էլ սիրում են այս քաղաք ու հպարտանում են, որ այս քաղաքում են ապրում։ Ներկայացումը ես հիմա ամսի 4-ին խաղում եմ, ես մարտի 4-ին իմ վերջին ներկայացումը, արդեն էլ չեմ խաղալու, դա նվիրված էր 2800-ամյակին, խաղացի, ահագին մարդիկ եկան, տեսան, մարդկար 3-4 անգամ եկել նրան, ի խոսքով ներկայացումը լավ իրավունով գնում է, շատ ուրախ ներկայացում, ամեն մի բառը ծիծաղելի, ամեն մի խոսքը սուրա ու բան, երկեր կան մեջը, բայց վերջում մի թեթև թախիցով ավարտվում, մարդը իրա ցավն է արտահայտում այս քաղաքի մասին, էլի որ ցավում եմ ես, ուզում եմ ամեն ինչը լավը լի այս քաղաքի, օրինակ այնտեղ հավաքարար կա, որ փողոցներն է մաքրում, այդպես կերպար եմ խաղում, ասում եմ ես, հա իմ գործ ինչ ա, մաքրում եմ քաղաքը, ինչի՞, որովհետև սիրում եմ այս քաղաքը, սիրել եմ, սիրում եմ ու պետք է սիրեմ, մաքրում եմ այս քաղաքը, մաքրել եմ ու պետք է մաքրեմ, ու քանի ես սաղ եմ այս քաղաքը, պետք է մաքուր լինի, ու խոսում այդ մարդը այդ իր քաղաքի մասին, շատ լավ ներկայացում է իմ ինձ համար, ու ժողովրդը շատ գոհ գնում են, շատ ծիծաղում են, ուրախանում, վերջում գալիս հուզված շնորհակալություն են հայտնում ու գնում են, լավ, լավ հաճելի ներկայացում է, տևում մի ժամ 30 րոպե առանց ընդմիջման, մի շնչով էլ գնում է, նույնիսկ մարդիկ կան գալիս ասում են, իսկ կիսատ խաղացիր, ասում եմ, ոնց կիսատ խաղացի, երբ ա սկսել, ասում է, այս ժամին, երբ ավարտվեց, բա ոնց էր կիսը, հո, իսկական ի՞նչ, ժամը 35 րոպե գնաց, այտենց մի շնչով գնում ա։ Նշվեց 2800-ը մեր քաղաքի անցյալ տարի։ Այո։ Դեք Հռոմից 5 քաղաք, սա միանշանակ հպարտանալու երևույթ է, և խորհրդային միության ժամանակ են այդ թվականը հաստատել Մոսկվան, եթե փոքրինչ թերի լիներ չէին հաստատ։ 100%։ 2751-ը ես չեմ հիշում ինչպես են նշել, դուք հավանաբար հիշում եք, ես հիշում եմ, հարայեղ, ես ուղղակի տեսագրություններ եմ նայել, տալով մեր քաղաքի մեծությունը, հզորությունը, արդյոք այդպես նշելը, չգիտեմ, մի տեսակ անշուք կամ ինձ ձեր թվում, ինչպես եք նայում, ինչպես նշվեց մեր քաղաքի 2800-ը, ձեզ բավարարեց։ Դե նորմալ է, դե ամեն մեկ ամենակարևորը իր մեջ, իր հոգու մեջ լավ գնահատում ու զգում այդ քաղաքին, քաղաքի շունչը, ասած նշել իրաց կո, ոնց կուզեն թողնես նշել։ Ես անկեղծ ասած մի տեսակ խեղճություն զգացի, այն կարելի էր ավելի վեհ ձևով նշել, չեմ ասում, չգիտեմ ինչ շքեղություններ եւ այլն, մի տեսակ Միչայելո Զերկի հետ, բայց դե ամեն դեպքում լավ էր, լավ էր, կարևորը որ մենք հպարտենք, որ հին ենք, մենք հպարտենք, որ դարավոր մշակույթ ու կուլտուրա ունենք, հպարտենք, որ այսօր էլ կանք ու դեռ կլինենք, եթե երկագնդի վրա որ էլ ոչ մի ազգ գոյություն չունենա, ոչ մի բան, Աստված ջանի տենց էլի, բայց հայ ազգը ու Հայաստանն ու Երևանը կմնա։ Պարոն Ղազարյան, 8-10 դեր մի ներկայացման ժամանակ նույն բեմի վրա խաղալ արդյոք դժվար չի, ես ճիշտ ռեժիսոր չեմ, պրոֆեսիոնալ դերասան չեմ, բայց կարծում եմ դերասանի համար դժվար, 1-2-3, բայց 8-10 ո՞նց է կարողանում, ո՞նց է հաջողացնում, այդ մասին խոսենք։ Եթե հիշում եք, տաքսի ներկայացումը 1000-երորդ անգամներ խաղած չէ Կարպ Խաչվանքյանը։ Այո։ Գիտեք ինչ, դե տարբեր հանդիսատես է գալիս, իրանց ընդունելի ժողովրդն է այդ էներգիան տալիս, իրանց ընդունելությունից, իրանց ջերմությունից, իրանց ծափերից, իրանց շունչը զգալով, իրանց աչքերը տեսնելով, ոգևորվում ու խաղում են, ու քեզ ամեն անգամ թվում է, թե առաջ անգամ ես խաղում։ Այդ պատկերացումը չկա, որ ես իմ որ երրորդ անգամ եմ խաղում, չէ՞ դες։ Դե կերպարների մարմնավորումը 8-10 կերպար։ Հա, այդ կերպարները նկատի ունեք։ Դե շատ ես միշտ որ փոքր էի նայում, իմ կուրքը այս ժանրում, ոչ թատերական ու բեմական, ասենք կինոյի, այս ժանրում, այս կոնկրետ, իմ կուրքը եղել Արկադի Ռայկինը։ Ու նա մի ներկայացում ուներ, որ ասեց խաղում էր, հետո մտնում էր շիրմայի հետ, դուրս էր գալիս ուրիշ կերպարով, էր արդեն բեղում օրուկով, վերջացում էր գնում էր, գալիս էր ուրիշ կերպար, նույն այդ ոչով համարյա գնում է, ես ժողովրդը չեմ նկատում, ոնց մտա ու արդեն ուրիշ կերպար մտավ, շորնել փոխած, դու ես իմ բեղել դրած, դու ես իմ գլխարկել, մի խոսքով տարբերվում են դրանք իրարից ու
բայց դե դժվարն է որ միանգամից պետք է այս կերպարից ասես այն կերպարին արդեն նույն խոսելածը նույն քայլվածքը նույն բանը պետք չլինի դե արդեն դերասանի վարպետությունն է դե անենն էլի գիտեք դու խորթային միության ժամանակ եք արտիստ եղել նկարահանվել խաղացել ես հիշում եմ իմ մանկությունն ուղացել է ձեր մարնավորած հումորով կերպարներով Եվ հիմա նոր ժամանակներ եկանք, այս կինոմատոգրաֆիան կամ ներկայացումները ինչ տարբեր, մեկ ասում են նահանջ կա, մեկ ասում են չունենք, ձեր կարծիքով այսօր Չէ, ամեն մի ժամանակաշրջան իր պահանջներն ունի, իր ձևերն ունի, իր բանը, ասենք այն նույնիսկ բաներ կան, այն հին նկարածտես, որ նայում եմ, ասում եմ, այսօր սա չերացնի, սա չեր նայվի, հետո նկարա ոչը հին է, բաները հին են։ Այսինքն որ չկա այն նահանջը, չկա կորուստը։ Իր ընթացքով գնում է։ Ու բավարարում է իր հանդիսատեսին ու ամեն մի արվեստագետել, ամեն մի գործել արվեստի Ունի շուկան, իր հանդիսատես, իր մարդիկ, որոնք գալիս են նայում են, կարող անենց բաներ կան, որ դու չես գնում նայես, բայց երիտասարդությունը գնում, անենց բան կա, որ երիտասարդությունը չի գնում նայում, մենք գնում ենք։ Բայց ամենահաղթական բանն էնա, որ ես ներկայացումների ժամանակ, որ տեսնում եմ ջահելներ երիտասարդներին նստած դալիճում, ուրախանում եմ։ Հետո որ գալիս են հետս նկարվելու բան, էլի շատ եմ ուրախանում, ինչ իմ տարիքի, իմ սերունդի մարդ կար, ինչ երիտասարդներ, շատ եմ ուրախանում, որ ասում եմ, իմ արվեստ իրանց էլ է հետաքրքրում, իրանց համար հետաքրքիր է ինձ հետ նկարվելը, դա ինձ ուրախացնում է։ Դու գնաք նաև հումորի դպրոց արդեն 10 տարուց ավել է, 12 տարի է, պատրաստում եք երեխաներին, ասում եմ ամենադժվար ուսուցիչ լինելն է, Դուք ոչ միայն ձեր ունեցածը ձեր մեջ չեք, փորձում եք փոխանցել նոր սերնդին։ Դրանցից ուրեմն ընդունում ենք 9 տարեկանից մինչև 16-17 տարեկան, դու շատ լավ երեխեք ենք պատրաստում։ Նախ առաջերտից ասած լավ քաղաքացի, լավ հայ ու գրագետ հայ ենք մենք դաստիարակում։ Բացի դա, դասավանդում են շատ պրոֆեսիոնալ ուսուցիչներ Թատերական ինստիտուտից, կոնսերվատորիայից, ես էլ եմ դասավանդում։ Ես էլ եմ հետները բեմադրություն անում, օրինակ անցյալ տարին ես մի բեմադրություն եի արել զինվորական կյանքից, բան թեթև հումորով, երգով, պարով, տունը հիշելով, մամայի թղթացնու բանը ու հիշելով բան, այնտենց հետաքրիր իրար հետ խաղալով բան, ես ներկայացում եմ իր մոտ կարճ ներկայացում եմ 15-20 անց, առաջ տեղը գրավեց Հայաստանում, հետո Բուլղարիայից հրավեր ստացանք, գնացինք ընդեղ էլ առաջ տեղը գրավեցինք, հետո Վրաստանից հրավիրեցին, էլի ճանաչվեց ամենալավագույն կոլեկտիվը, Երեխեքից մեկն էլ արժանացավ լավագույն դերակատարի, լավագույն դերասանի կոչ։ Մի խոսքով այդպես հաղթանակներ էլ ունենք, բաներ ունենք, բայց իմ օրինակ վատնենա ես երբեք ասում եմ դու իզուր դու այդքան բառով ասեմ, իրա ռեկլամ չես անում, քո երեխեքին չես բառով ասում, դե հետ օրինակ հիմա ահակին սերիալներ կան, որ իմ դպրոցի ավարտած իր տղեկ աղջիկներն են խաղում, շատ շատերը։ Հիմա ես շուտով ֆիլմ եմ նկարվելու, հələ չասեմ ինչ ֆիլմ է։ Ես ուզում եմ նաև այդ հարցը տեսնել, արդեն ներկայացումներ։ Հələ չասեմ, չեմ սիրում նախորդ բանը։ Օրինակ, այնքան ուրախացա, դե կաստինգով անցնում են, էլի, ճայները։ Այնքան ուրախացա, որ իմ հետ խաղալու են 3 հոգի, որոնք իմ դպրոցն են ավարտել, 3 տղա։ Ասել են այ, արդեն եք համբան, արդեն իրար հետ են խաղում, բան, թե դրանից մեծ բան, դրանից ուրախ, դրանից երջանիկ բան չկա ինձ թվում։ Մի խոսքով լավ երեխեք ենք պատրաստում, ասում եմ լավ քաղաքացի, լավ գրագետ հայ, ճիշտ երեխեք ենք մեծացնում, հասկանում եք, այդ շատ կարևոր է, որովհետև դերասանը անպայմանի լավ մարդ է լինել, ընդհանրապես արվեստագետը, ընդհանրապես ով ինչ գործ ուզում ես արած, դու լավ մարդ լինես առաջարկին, դու սիրվես, դու ընդունեն քեզ ժողովուրդը, օրինակ մարդկա արվեստագետի ասում են, «Արա, շատ լավ դե, արա, բայց ասում են ինքն ոդ մարդ է ինքը»։ Թող այդեն չասեն։ Օրինակ, այդպես երբեք չեն ասել Ֆրունզիկի մասին, Հրաչյա Ներսիսյանի մասին, չեն ասել ոչ մեկի մասին։ Պետք է արվեստագետը համեն լավ մարդ լինի։ Ես ձեզ հետ զրուցելով չեմ կարող մեր բակը չհիշել։ Այո, այդ իսկապես մեր բակը երբ նկարանվեց, հետո երկրորդ, երրորդ մասերը կամ սերիաները, մինչև հիմա ինչպես ասում են, էկրանից չի իջնում այդ ֆիլմը եւ ամեն անգամ նոր հաճույքով ենք նայում ու նոր բան ենք գտնում, նոր բան ենք բացահայտում։ Այն մեր բակից հետո, չգիտեմ, այդպիսի ֆիլմ եղավ կամ ո՞նց էր հաջողությունը մեր բակի ու մինչեւ օրս մնում է անգերազանցել ու դրա հավասարը չունենք։ Ո՞րն էր գաղտնիքը։ Ես նախ ասեմ, միշտ էս մեր բակը համեմատում եմ Արարատ 73-ի հետ։ Արարակ 73-ը տենց մեր հայերի անունը պատիվն ու բան ինչի տենց բարձր բայց, որտեղ իսկապես լավ թիմ էր հավաքված։ Մեր բակում էլ լավ թիմ էին։
հավաքվել է։ Բոլորն էլ ընտրովի շատ լավն էին, բոլոր դերակատարները, շատ ճիշտ ընտրություն էին արել ռեժիսորները։ Հետո այդ ֆիլմը հայտնվեց ճիշտ ժամանակին, ոնց որ ասում են, ճիշտ տեղում, որտեղ վերապահանջը շատ կար։ Այն 95 թվականին էր առաջին ֆիլմը, որ դուրս եկավ։ Բոլորի սրտից էր, բոլորն էլ այտենց բակերում էին ապրում, հատկապես որ գնացինք Ամերիկան, դեղ էլ մի սերիան ընդեղ պրեմիերա արեցին, ասում է, Աշոտ ջան, մեր փողոցը հիշեցինք, մեր շենքը, մեր բակը, որ իշտում էինք բեսեդկում, նարդի էինք խաղում, արևաններով բան էինք անում, մի կտոր միս էինք ճարում, վերում էինք հենց բակում, խորված էինք ամ, այդ բեսեդկայի մեջ ուտում էինք, հասկանում եք, այդ բոլորի տան մասին էր, բոլորի սրտից էր, բոլորի սրտի խորքից էր, դրա համար էլ սիրվեց, հետո լուսումը էր, այն պրոբլեմները կար ֆիլմի մեջ, ինչ որ բոլոր բակերում կա, բոլոր մեր Երևանի, Հայաստանի, բոլոր, այ դրա համար էլ սիրվեց, հետո խաղացողները իսկական սրտով էին խաղում, սիրելով այդ քաղաքը, մարդ չկար այդ ֆիլմում նկարվող, որը իր բակն ու իր քաղաքը չէր սիրում։ Բոլորն էլ հենց հավեսով էին նկարահանվում։ Եղել է գիշերվա 3-ին ցուրտ, խոսում էին գոլորշեր դուրս գալի։ Այն հարսանիքի տեսանը, որ նկարին Քրանտի ու Իռայի, ես էլ քավորն էի։ Խոսում էին բերաններից գոլորշեր դուրս գալի, թողում էին, հենց մի պահ ասում էին ստոպ, դադար էին տալիս։ Գնում էինք այն պրոյեկտորներն էին գրկում, որ մի քիչ տաքանան, կամ այնտեղ խորված էին անում տղեկը։ Այդ հարսանիքի կնդրին կրակի կողքնեին կանում ու տականանք։ Մեկ էլ ասում էին, սկսեցին, գալիս էինք էլի դողալով, բայց այդ ոչ մեկը չզգաց, ոչ մեկը չնկատեց ու տենց գնաց։ Օրինակ են, որ ասում են, շուկա որ գնում են, մարդիկ կան, որ ասում են, տալիս են, չի ասում են, մինչև մեքենան բերում են, փող ես տալի կամ որ։ Այդ էլ իր գործը սիրող կա, այդ էլ իր, օրինակ միշտ փնտրում ես այն մարդուն, ով միշտ քո այդ շուկայից առածները տարելա ու լավա տարել էլ ուրախ բան էլ ճամփին մի հատ անեկդոտա պատմել բերել բան հավես իրան էս փնտրում չա տանել էլի բռնեցին դերեցին դրեցին մեքենայի մեջ գնացին ինչ արի բայց էս մարդուն քան լավա իր գործանում գնում է շուկա ասես տեստեմ ուրա իրան ասեմ որ տան սիրում է իր գործը հավեսով անում իր գործը դրա համար փնտրում ես իսկ դրսից հրավերներ ունեք Երևանում բացի խաղալուց, ասեմ գնում եք արտերգիր հյուրախաղալու։ Հյուրախաղը շատ իհարկե, համարի ամեն տարի Ամերիկայում ու ես միշտ ես շատ ուրիշ խոսենք առաջիկա ամիսների ձերաններից, բացի ֆիլմից, որ չեք ուզում ասել, թե ինչ ֆիլմ եք նկարահանվել ուրիշ։ Մի երկու ֆիլմ եմ նկարվելու միանգամից։ Այնքան ես հրաժարվեցի, այնքան ներժեցի, հետո մի պահ մտածեցի, այն որ քեզ շուտով պիտի մտածի Աշոտ Ղազանը վերջացրեց, փորձավ գնաց։ Սիամո, միշտ հրաժարվում էի, մերժում էի հատկապես սերիալները բանը։ Բայց հետո ասի չէ պետք է խաղալ։ Հիմա մի հատ լավ ֆիլմ ենք խաղալու, շատ լավ ֆիլմ է լինելու, շատ լավ էլ գործ է, ես էլ լավ դեր եմ այդտեղ նկարվում, գլխավոր դերերից մեկն է։ Հա։ Ներկայացում, հետո իմ ծնունդին են պատրաստվում։ Ապրիլի իմ ծնունդը մայիսի 15-ին է, բայց ապրիլի 27-ին տեղն են Կրեմլի դալիճում, այդ տաշի շոուները, որ միշտ անում հենց այդտեղ։ Մեր Ամերիկայից դերասաններ, երկիշներ, Ռուսաստանից երկիշներ, դերասաններ, ստեղից պիտի գան դերասաններ, երկիշներ ու մեծ նշելու ենք, մի 3-5-4 ժամ ավել կարողա տևի։ Դա է, իսկ ինչ վերաբերում է, Ամերիկայի շուշուտ գնում եմ հյուրախաղերի համար, տարի մի անգամ ես ընդեղ ու հատկապես ծմրանն եմ հյուրախաղերն ենց հման, որ այդ ամիսներին իրակ կազմակերպեմ, որտև ցուրտ այդքան չեմ սիրում։ Գնում եմ ընդեղ տակակ, ոնե մի ամիս տենց ականում եմ, համել ներկայացումներս խաղում եմ, իմ ընկերներին տեստում եմ, շփվում եմ, կարոտը սառնում եմ, հանդիսատեսից ընկերներից կասեմ։ Դե ներկայացում ենք հիմա, երկու ներկայացում էլ պետք է պատրաստվի, դես արդեն վերջացնում ենք ապրիլի 4-ին, մարտի 4-ին սա վերջինն է։ Մի խոսքով ահագի գործեր կան, բոլորը հավաքվեցին այս տարվա մեջ տեղավորվեցին, պետք է ամեն ինչ անեմ, որ տակից դուրս գան։ Մեզ լույսն ամփոփենք էլի դառնալով մեր սիրելի քաղաքին Երևանին։ Այդ քիչ առաջ ասացիք, պետք է սիրել ամենից սիրովանել, անգամ շուկայի տեղափոխողը սիրել։ Ամեն շուկա, այո։ Այդ բացի այն ներկայացումից, որ դուք խաղում եք, իրականում մեր քաղաքին ինչ է պակասում։ Այդ իրավիճակը փոխվել, նոր ժամանակ է կարծես քաղաքին, նոր իշխանություն, ինչպես եք նայում, ինչ-որ բան պակասում է, ինչ-որ բան ավել է։ Ինչ ասեմ, փոխվել եմ, բաներ շատ եմ փոխվել, բան ուղղակի ես միշտ էլ դեմ եմ եղել այսքան շատ իրար գլխի հավաքված շենքերից շատ, իրար գլխի, իրար գլխի, իրար գլխի, ես որ մեր տունը առանք, ես 13-րդ հարկում եմ ապրում,
իմ դեմ դիմացը մասի սարներ եւ երևի շատ դրա բար առավոտ ամեն առավոտ երբ արկածեց աչքերս բացում եմ անկողնում դեմ դիմացես մասիստեն ու ի՞նչ է հետաքրքիր մասիսը երբեք իրան չի նմանվում մի ձևի չի լինում ամեն օր որ նայես տարբեր օրեր տարբեր ձևով է նայվում մասիսը ոնց որ տարբերություն գտնում ես ու ամեն օր ես նայում եմ ու մտածում եմ որն այսօրվա տարբերությունը ու ի՞նչ է երեք ինչ ձևի էր նայում թե ամպերը կան բաները կան տարբեր էր մի խոսքով Հետո վերեցին հենց դիմացս, ասել էին, որ այդ շենքը 9 հարկից ավել պետք չբարձրանա։ Այդ 9 հարկանի շենքի համար 9 հարկ պահող շենքի հիմք էին փորել։ Այդ 9 հարկի համար փորված շենքի վրա կառուցեցին 16 18 հարկ, այսինքն մի այդքան շենք է լավել։ Մենք էլ ապրում ենք սեյսմիկ գոտում։ Պատկերացնու եք, հələ ոչինչ որ բասիսը չի երևում, այն չկա, կամ այս չկա, այն չկա, բայց որ վտանգավոր շենք եղավ։ Ու ասես մեր կողքերը ասես շենքերով բան արեցին ծածկեց։ Այ այդ մի քիչ դուրս չի գալի։ Ես որ գնդեմ նախանձով եմ նայում Թբիլիսիում իրանց շենքերին ու իրանց քաղաքին։ Լավ բաներ են սարքել, շքեղ բաներ են սարքել, ճոխ շենքեր են սարքել, արդեն քայլում են այսօրվա շնչով, ցիվիլիզացիա կա, աշխարհ կա, երկիր կա, մարդիկ տեսնում են, ուզում են իրանք էլ այդ շենքերից այդ տները, բայց հինը նրանք հին չունեն, որ տենց պահպանեն։ Նրանք հենց դատարկ տեղը թե շենքեր են սարքում, բայց մենք հին ունենք, մենք պատմություն ունենք, մենք մշակույթ ունենք, մենք գեղեցկություն ունենք, դա պետք է պատմի։ Ու վրացիկ, այ իրաց այդ հին եկեղեցիներ, հին տներ, ինչ գիտես ինչեր, կառույցներ, ճարտարապետական, դրանք պատմական բաներ են, հարստություններ, լույսեր են գցել, ձևավորել են, բան են արել, որ երիկունով քայլում ես այս Թբիլիսիով կամ մեքենա շրջում ես, հիանում ես այդ լույսերով, այդ հին Թբիլիսիով, կողքնել նոր Թբիլիսին։ Մենք շատ հին լավ բաներ վերածրինք, առանց ցավը զգալու։ Ու ես զարմանում եմ։ Դիտեմ հենց այդ գուցե սիրո պակասից էր։ Հենց էտա։ Ես զարմանում եմ, ոնց կարող է, օդակ ինձ ասեին, «Էս հինը քանդի»։ Իմ ձերքերը չէ կնա քանդեի ես այդ բանը, կասեի ուրիշի մերեք եթե պետք է քանդեք, թոքան ես չեմ անի։ Ես համ այդ մեղքը չէի վերստի մեր, համ էլ ես ոնց կարամ, արդեն ամեն մի քար ինձ համար պատմություն, ես դեռ եմ ծամել մեծացել, ես երևանցի եմ, իմ երեխեքն էլ են երևանցի, իմ թոռներն էլ են երևանցի։ Ես ոնց ձերս կգնա, որ ես այն պատմությունը տամ ու քանդեմ։ Հա, դեմ չեմ, միա շատ սիրուն շքեղ չով, թո մենք էլ ունենանք աշխարհում կան սոցիում, մենք ո՞նց ենք պակաս, բայց իրանք ես չունեն։ Ես պահի կողքին էլ ենց արեք, որպես ես էլ ուդում ենք։ Այդ եմ ասում, այդ ացավ, հետո շատ կանաչ կուզեմ մեր քաղաքում լինի։ Մի երկիր, որ մի քաղաք գնում գալիս ես, որ ասում են ինձ ձևի քաղաքա, առաջ երթին ասում ես, արան ես լավ կանաչ քաղաքա, կանաչ, սիրու նուր գնում ես, մեր ես կանաչները չկան, կչացան, այգիները քանդվեցին կաֆեներով, փողոցները սրճարաններով, ռեստորաններով, չգիտեմ, հյուրանոցներով ու բաներով թող լինեն, բայց ափսոս են դրանք։ Մեր թթվացին է, մեր օդը, մեր երեխեքի թթվացինն ենք մենք։ Ուղղակի մի քիչ ավելի սիրենք մեր քաղաքը։ Հենց է դա։ Ես ուրեմն դե թող երկու բառ էլ իմ մաղթանքն ու ցանկությունն ասեմ, էլի։ Ճիշտ, ճիշտ վերջացրեցիր, ճիշտ ասեցիր։ Սիրենք մեր քաղաքը, ցավանք ամեն, ցավենք ամեն մի քարի, ամեն մի ճյուղի, ամեն մի ծաղկի համար, որտեղ այդ մերն է։ Մեր տան ցաղիկն է, մեր տան քարն է, մեր տան ճյուղն է։ Ոչ մեկը չի ուզի, որ անկարս որևէ փոշի, ավելորդ փոշի նստի այդ ցաղիկի վրա կամ այդ ճյուղի վրա։ Սիրել քաղաքը, ու ոչ մենակ քաղաքը, իրար էլ սիրենք։ Մենք իրար էլ սիրենք, իրար հետ լավ ապրենք, հավեսով ապրենք, հայավարի ապրենք, կարողանանք իրար ներել, իրար օգնել, իրար հասնել։ Առողջություն ու համբերություն եմ ցանկանում մեր ժողովրդին։ Ես ապրում եմ Երևանում, դուք էլ ապրեք ձեր մեր Երևանում։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար, հենց այդ սիրով շեշտադրումով էլ ավարտենք մեր զրույցը։ Ես էլ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, ժամադադարի հյուրն էր սիրված արտիստ Աշոտ Ղազարյանը։